Այս տարի լրացավ Թուրքմենչայի պայմանագրի կնքման 190 ամյակը։ 1828 թվականի ռուս-պարսկական խաղաղության պայմանագրով Շահ Աբասը բացի նախկին Գյուլիստանի պայմանագրով հանձնած տարածքներից ռուսներին հանձնեց նաև Երևանը, Նախիջևանը, Թալիշը, Օրդուբադը։ Թուրքմենչայի պայմանագիրը հնարավորություն տվեց հայությանը համախմբվել և ստեղծել առաջին հանրապետությունը։ Այսօր ռուս և հայ պատմաբաններից կազմված պատվիրակություն է եկել Գյումրի։ Նրանք Շիրակի մարզպետի վարչապետ Անդրեյ Վացի Գյումրիում Ռուսաստանի Դաշնության հյուպատոսի ու զինվորականների գլխավորության պսակներ են դրել ու ծաղիկներ խոնարել պատվո բլուրում։ Կողմերը խոսել են պատմական կարևորագույն իրադարձության նշանակության ու հետևանքների մասին։ Մեր հարևանները մի փոքր այլ կերպ են վերաբերվում Թուրքմենչայի պայմանագրին, օրինակ ադրբեջանցի պատմաբանները իրենց հարցազրույցներում, աշխատություններում նշում են, որ Թուրքմենչայի պայմանագրով Ռուսաստանին անցան ճակերտներում Ադրբեջանի Երևանի խանությունը, Նախիջևանը, Օրդուբադը, բայց գիտենք, որ ադրբեջանցի պատմաբանների համար խոր չէ պատմության կեղծարարությունը, և այդ առումով նրանք մեղադրում են Ռուսաստանին, որ նրա օգնությամբ հայերը այստեղ համախմբվեցի և ի վերջո ունեցան պետականություն։ Առավելևս այդ պայմաններում մենք հայերս, հայ պատմաբաններս և պետք է առավել ուշադիր լինենք և գնահատենք Թուրքմենչայի պայմանագիրը հենց նրանով, որ հնարավորություն տվեց հայությանը համախմբել Արևելյան Հայաստանում և կրկնվեմ ստեղծել պետականություն։ Թուրքմենչայսկի միրնի դգավոր, это по сути новый этап в развитии многовековой армянской государственности. Появилась возможность фактически воссоздать на новом этапе армянскую государственность в составе Российской империи. Можно сказать, что при всех перипетиях, которыми сопровождалось развитие Армении в составе Российской империи в XIX веке, в начале XX, Российская империя создала все необходимые условия для развития армянской культуры, армянского народа, и можно сказать, что сегодняшняя ситуация, независимая Армения в ее границах, это в том числе следствие тех решений, которые были приняты тогда.